Ողջույն, սիրելի ֆուտբոլասերներ, Ֆա Սպորտը եւ Ֆաս TV-ն սկսում են ուղիղ հեռարձակումը Երևանի Ջունիոր Սպորտ ստադիոնից։ Այստեղ քիչ անց կմեկնարկի Հայաստանի գավաթի խաղարկության քառորդ եզրափակիչի Արարատ Արմենիա Շիրակ առաջին հանդիպումը։ Գծում աջից համար 15 Նարեկ Ջանոյան, ձախից համար 21 Դոնալդ Ալվին Կոդիա եւ կենտրոնական արձակողը Լյովա Մրյանն է համար 9, գլխավոր մարզիչը Արսեն Հովհաննիսյանն է։ Հակոբյանը հայացքով փնտրում է խաղընկերներին եւ որոշում է հետ փոխանցում կատարել Խուլիո Բուենոյին։ Փոխանցում աջ եզր։ Զիդանը ստացավ գնդակը եւ դարպասածողն է փրկում Շիրակին։ Կար անդրադարձ, նո կարող էր։ Խլեցին գնդակը Շիրակի ֆուտբոլիստները։ Այսօր ի դեպ Արարատ Արմենիայի հայտացուցակից դուրս են մնացել Մալիսն ու Բալանտան։ Հիմա գրոհում է Շիրակը, Դոնալդ Կոդյան մտավ տուգանային հրապարակ, Կոդյան եւ մի փոքր շեղությամբ։ Մախսուդյան ուղարկում է գնդակը աջ եզր, այստեղ Կամո Հովհաննիսյանն է։ Ալվին Թերա, Ալվին Թերա հարվածեց ու փակեց գնդակի ճանապարհը Կարագուլյանը։ Հայաստանի գավաթի խաղարկության եզրափակիչ, բայց պարտվեց Նոային 1-3 հաշվով։ Կամո Հովհաննիսյան, բայց գնդակը դաշտում Կամոն։ Կամո Հովհաննիսյան բարձրից տուգանային հրապարակ, Փոլ Այոնգո եւ չկարողացավ Այոնգոն։ Կորցրեց գնդակը Շիրակը։ Կամո Հովհաննիսյան ուղարկում է գնդակը տուգանային հրապարակ, հարվածեց Նդուրը։ Եվ այս անգամ էլ բախտը չժպտաց նրան։ Ուելտոն Ջունիոր։ Ալվին Թերա, Կամո Հովհաննիսյան։ Ստացավ գնդակը Ալվին Թերան, այդ փոխանցում է կատարում Փոլ Այոնգո, Կարապետյանը փրկեց։ Չկար կանոնների խախտում, Կամո Հովհաննիսյան։ Եվս մեկ իրական գոլային պահ ունեցավ Արարատ Արմենիան, Զիդան հեռվից է հարվածում։ Այստեղ էլ Կարագուլյանը փակեց գնդակի ճանապարհը։ Նահանջեցին Արարատ Արմենիայի խաղացողները, Թարլոյան բարձրից տուգանային հրապարակ եւ շատ թույլ էր Դոնալդ Կոդիայի հարվածը։ Մեկ րոպե ավելացրեց մրցավարը Արասի։ Կամո Հովհաննիսյան ստացավ պատասխան փոխանցումը, Կամո Հովհաննիսյանը փորձում է շրջանցել Ծառուկյանին, փոխանցում տուգանային հրապարակ եւ բացվում է հանդիպման հաշիվը։ Արարատ Արմենիան առաջին խաղակեսի վերջին վայրկյաններին աչքի ընկավ դարպասի գրավմամբ եւ նորամուտի խաղում Նդուրը գոլ է խփում։ Ալյուն Նդուրը բարձրից փոխանցում տուգանային հրապարակ, Խուլիո Բուենո։ Շիրակի ֆուտբոլիստից գնդակը դուրս եկավ դաշտից։ Իսկ սեփական դաշտում Fastex Պրեմիեր լիգայի 15-րդ տուրում Արարատ Արմենիան 4-1 հաշվով հաղթեց Շիրակին։ Կամո Հովհաննիսյան վտանգավոր է, Լյովա Կարապետյանը փրկեց։ Նդուրն էր հարվածողը, կարող էր դուբլ ձևակերպել։ Որած թիմի հաղթանակով։ Ներսեսյան։ Շաղոյան։ Փոխանցումը աջ եզր, հասավ գնդակը Արթուր Սերոփյանին։ Մտնում է տուգանային հրապարակ Սերոփյանը, Կամո Հովհաննիսյան եւ շարունակվում է գրոհը։ Կրկին Կամո, Շաղոյան, մի կերպ այստեղ Շիրակը խուսափեց գոլ բաց թողնելուց։ Շատ խառը իրավիճակ էր Շիրակի տուգանային հրապարակում։ Կամո Հովհաննիսյան։ Սերոփյան։ Տուգանային հրապարակում է Արթուր Սերոփյանը, խլեց գնդակը Ծառուկյանը եւ փորձում է կազմակերպել իր թիմի հակագրոհը, բայց Սերոփյանը նահանջեց, հակապրեսինգը նրա շատ լավ աշխատեց այստեղ։ Կարեն Մուրադյան։ Հակոբյան, փոխանցում տուգանային հրապարակ, Կամո, 2-0։ Կամո Հովհաննիսյանը աչքի է ընկնում դարպասի գրավմամբ։ Արարատ Արմենիայի ճնշումը արդյունք տվեց։ Եվ Բարձրացնում է ձեռքը մրցավարը, գոլը արձանագրված չէ, կար խաղից դուրս վիճակ։